Որցակետները ասում են, որ ըստ երևույթին դեմարկացիային դելիմիտացիային վերաբերող փաստաթուղթ կա, որը պետք է ստորագրվի, Հայաստանի սահմանադրության առնչվող փաստաթուղթ է դա, եւ հավանաբար հենց դա է պատճառը, ըստ ռուս փորձագետների։ Պատճառները կարող են տարբեր լինել, սահմանազատում եւ սահմանագծում հիմնախնդիրները դրանց, դրա շուրջը բավականին լուրջ մենք քննարկումներ ենք կատարել եւ ասել ենք, որ այդ գործընթացը սկսելու մենք պայմաններ չունենք։ Պայմանները պետք է լինի խաղաղությունը, պայմանները պետք է լինի հակառակորդի տարածքային ամբողջականության ճանաչումը, իսկ դա լուրջ հարված է Արցախի Հանրապետության ինքնորոշման եւ ընդհանուր առմամբ հակառակորդը այսօր իրեն չի դրսևորում որպես հարևան, որը ձգտում է խաղաղ պայմաններում ապրելու մեր հետ։ Ընդհակառակը նրանց ռետորաբանությունը եւ նաեւ կոնկրետ գործողությունները, սադրանքները խոսում են նրա մասին, որ իրենք շարունակում են ճնշման տակ պահել Հայաստանի Հանրապետությանը, մեր սահմանները եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Հնարավոր է, որ Արմեն Սարգսյան ուղղակի չի ստորագրել այդ փաստաթուղթը, որովհետեւ դա պետք էր ենթադրել նոր տարածքների զիջում։ Ես տեղեկական մղումներից եմ։ Ես տեղյակ չեմ դրա մասին։ Իսկ հնարավոր է անգլիական հարցրեք իշխանությունը, հարցրեք իշխանությունների հետ, այսինքն որոշումը կապել արտաքին ուժերի հետ եւ թելադրված գործողություն համար լրագրող։ Ուրեմն սիրելի լրագրողներ, այնինչի մասին ես տեղյակ չեմ, դրա մասին իրական մղումով ենք ինչ որ գնա։ Դրա մասին դե կարծես ինքը այդ մղումները ցույց չի տվել ոչ մի անգամ։ Ես այնինչ ուզում էի ասել այդ հարցով, ասացի, դրանից ավել ասելու ոչինչ։ Դուք պահանջել եք, որ դատարանի առաջ կանգնի ու պատասխան տա Հայաստան հիմնադրամի փողերի անհետացման համար եւ երկրում կատարվող այն գործընթացների եւ կատարված, որոնք առնչվում են ուղիղ պատերազմի, դրա վրա ծախսված գումարների, հետևանքների վրա։ Այդ մասով պատրաստվում եք նրան կանգնեցնել դատարանի առաջ։ Ոչ միայն նա, այլ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր պաշտոնատար անձ, ով պատասխանատվություն է կրում այս իրականության հետ, ընդ որում նաեւ Հայաստան հիմնադրամի գումարների հետ, պետք է իր պատասխանատվությունը կրի, ընդ որում կներեք, դուք ասում եք պետք է, ընդ որում նաև գոյություն ունի քննիչ անձնաժողով, քննիչ անձնաժողով իր եզրակացությունը կանի, իհարկե նաև այնտեղ կլինի առաջարկներ եւ պահանջ։ Պարոն Օհանյան, դուք նշեցիք, որ նախագահի գործառույթները տարբեր պատճառներով չի իրականացրել։ Նախ ի՞նչ գործառույթներ որ պետք է իրականացրի, որ չի իրականացրել, ի՞նչ լծակներ ուներ կիրառելու, եւ նշեցիք, որ հնարավոր է, որ նոր տարածքների զիջում կա, ինչ որ փաստաթուղթ կա ստորագրելու խուսափումա դրամից։ Մենք տեսել ենք, որ ինչ որ զիջել ենք, զիջել ենք, եւ նախագահը որևէ ստորագրություն չի արել, այսինքն կարի չկա ստորագրելու որևէ բան, հա, տեսել ենք դա։ Ես նախագահի ստորագրության մասին որևիցե մեկ բառ չասացի։ Ինչ պատասխանատվություն Ես ասացի, որ այն պատասխանատվությունից, որ կրում են Հայաստանի Հանրապետության իշխանությունները, իսկ ինչ վերաբերում է սահմաններին, սահմանում տիրող իրավիճակին, ապա կարող եմ ասել հետևյալը, որ մինչև հիմա նաև ընդդիմության կողմից կատարված աշխատանքի արդյունքում է, որ այդ գործընթացները արագ ընթաց չեն ստանում, իսկ ինչ վերաբերում է պարտականությունների կատարմանը, գոնե երկու ուղղությամբ ես կարող եմ ասել հետևյալը. Առաջինը կադրային քաղաքականությունը, օրինակ զինվորական կադրային քաղաքականության մեջ ինքը կարող էր չկատարել այն պահանջները կառավարության կողմից, որոնք որ անհիմն են, օրինակի համար նշանակել պաշտոնի գեներալական, գեներալ լեյտենանտի պաշտոնի 3 ամիս հետո ազատել այդ պաշտոնից անհիմն, որովհետև մի պատճառի, պաշտպանության նախարարների, մի քանի պաշտպանության նախարարների ազատելը պաշտոններից այս դժվար իրավիճակում, կամ պատերազմի հետևանքները դեռևս չքննած պատասխանատու անձանց, պատասխանատու վարչության պետերին շնորհել գեներալական կոչումներ։ Նույնը վերաբերում է նաև խրախուսման ամբողջ գործընթացին, խրախուսման պարգևատրման ամբողջ գործընթացին, շնորհել տարբեր շքանշաններ, մեդալներ, հերոսի կոչումներ մարդկանց, որոնք որ հիմնավորումը հասարակության մեջ, հանրության մեջ չկա։ Եվ այն բազմաթիվ այսպիսի խնդիրներ, այսինքն Հանրապետության նախագահը գոնե այդ առումով, առողակարքային առումով իր գործունեությունը պետք է ծավալել եւ ճիշտ փորձառու անձնավորությունը ճիշտ ուղու վրա պետք է դներ կառավարությունը։ Բայց համաձայնները դիցախելու համար գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալին ազատել աշխատանքից, եթե հիշում եք։
Պանոհանյան, դուք չբացառեցիք ճնշումների տարբերակը, որ նրա վրա կարող ունեն, բայց հաճույքն է, որ Անի Սարգսյանի բիզնեսները օրինակ դրսում են, նա Հայաստանում մի պաշտոն ուներ, այն էլ լքում։ Այնի ես տեղեկություն չունեմ, դրա մասին չեմ կարող ասել։ Բայց հետքը հրապարակել է բավականին մեծ քարտեզ, թե ինչպես աշխարհի երկրները ծածկում նրա հրաշալի հետքից, հետքից։ Նրան հայրեն ասել համապատասխանություն։ Երեխեք, երեխեք, նայեք, տեսեք, ինչ եմ ես ուզում ասել։ Բավական լոյալ է գնահատում, պարոն Հանյան ցույլ տվեք։ Ես ասացի, այն ինչ որ կարող եմ ասել։ Նրա նախագահի վերաբերյալ հարց կան այլ։ Եթե արդյունքար շնորհակալություն։ Նրա հայրեն ասել, պարոն Հանյան, Էդմոն Մարուկյանի անունն է շրջանառվում արդեն որպես նախագահի թեկնածու, նաև Արարատ Միրզոյանի, երկու թեկնածուների վերաբերյալ ինչ կասեք։ Ոչ մի բան չեմ կարող ասել, որովհետև տեղեկություն չունեմ։ Չեմ կարծում, թե այն անձը, որը որ իր պաշտոնավարման ընթացքում պարտականությունները չի կատարել, իր բոլոր լծակները չի օգտագործել, ասենք ստեղծված իրավիճակի համաձայն պետությանը աջակցելու և նաև գործընթացներ չի իրականացնել զսպելու այն բոլոր թերությունները, որոնք որ եղել են եւ այս դժվար իրավիճակում պաշտոնատ այսպես հրաժարական տալու ժամանակահատվածում մենք կարող ենք ասել, որ ունի հայրենասիրության ինչ-որ մի մակարդակ։